Ողջույն։ Ինչ է կատարվում Հայաստանում իշխանական ու հանրային միջավայրում։ Ժողովուրդը հանրահավաքներ, երթեր, ակցիաներ է անում ընդդեմ հանձնումների։ Երկիրը կտոր-կտոր հանձնելու։ Պահանջում է հրաժարական։ Ինչ է անում իշխանությունը։ Վարչապետը հանձնում է հողեր ու դա համարում է մեծ հաջողություն։ Անվտանգության խորհրդի քարտուղարը գնում է հեռուստաեթեր հայտարարելու, թե այն, ինչ մենք տնօրինում ենք, չի նշանակում մերն է։ Ազգային ժողովի նախագահը ջերմ քննարկում է ունենում ադրբեջանցի ընկերոջ հետ։ ԿՊԿ-ների մի հատված հիվանդագին ագրեսիվությամբ ստեր է տարածում ժողովրդի ու Բաքրատ Սրբազանի հասցեին։ Իսկ ԿՊԿ-ների մյուս մասը շարունակում է ակտիվ, ես կասեի, անխնա հարստանալ։ Հետքը բացահայտել է, որ տարածքային կառավարման ԿՊԿ-ն նախարար գնել Սանոսյանի թոշակառու մոր անունով Երևանին կպած շքեղ առանձնատուն է կառուցվում մոտ $230,000. Հողամասը գնվել է անցած տարի շուրջ $50,000. Կառուցում է երկհարկ շքեղ դղյակ, ժամանցի ու հանգստի համար նախատեսված օժանդակ շինություն, սաունաներ, այդ թվում թուրքական բաղնիք։ Գնել Սանոսյանը տարածքային կառավարման նախարար է նշանակվել 2021 թվականի օգոստոսին, 3 տարի չկա, երբ նշանակվեց նախարար։ Հայտարարագիր ներկայացրեց այն մասին, որ ունի ընդամենը 2.5 միլիոն դրամ։ Այսօր 3 տարի անց նրա ընտանիքը $230,000 առանձնատուն է կառուցում։ 20-30 տարում դղյակ կառուցած անձանց կանչեք թողան ԿՊ-ի մոտ դասընթացների, թե ոնց դա հնարավոր էր անել 3 տարում։ Գնել Սանոսյանը տարածքային կառավարման նախարարն է, այսպես ասած մարզերի պատասխանատու նախարարն է։ Իր նախարար եղած ընթացքում, մինչև Տավուշից հայտնի հանձնումները, Հայաստանը կորցրել էր արդեն ավելի քան 200 քառակուսի կիլոմետր տարածք, ճշնամուն է հանձնվել, ահագին մարդ մնացել են անտուն։ Այս օրերին հանձնվեցին հսկայական տարածքներ Տավուշից, մարդիկ են մնում առանց տան, իսկ պատասխանատու նախարարը ունենում է նոր տուն, բայց խիստ անազնիվ է դրան տուն ասելը, ասենք դղյակ, այնքան մեծ, որ կարող են այդ տարածքում ապրել Սյունիքից, Տավուշից թշնամուն անցած բոլոր տների բնակիչները։ 2020 թվականին թշնամուն հանձնվեց Սյունիքի մարզի Շուռնուխ գյուղի կեսը։ Կառավարությունը խոստացավ մինչև 21 թվականի ավարտը կառուցել, վերջացնել 13 տուն և հանձնել շուռնուխցիներին։ Հիմա 24 թվականն է կիսվում, 4 տարի է տները պատրաստ չեն։ Պատասխանատու նախարարը գնել Սանոսյանն է։ Գնել Սանոսյանի ընտանիքը իր տան համար դատարկ հողը գնել է նախորդ տարվա կեսին, ու տունը արդեն ավարտին է հասցնում։ Գնել Սանոսյանը 3 տարի է պետության փողերով Շուռնուխում 13 տուն, միահարկ տուն, փոքրիկ տուն չի կարողանում կառուցել, բայց հլը մի տարի չկա, իր ընտանիքի համար կարողանում են կառուցել այնպիսի տուն, որի մեջ կմտնեն դուրս կգան Շուռնուխի բոլոր տները։ Չմոռանամ ասել, որ տարածքային կառավարման նախարարի ընտանիքը դղյակի հողամասը գնել է $50,000, որը կրկնակի էժան է շուկայական արժեքից։ Գնել Սանոսյանը տարածքների ղեկավար նախարարն է Հայաստանում, ուրիշ էլ ով, եթե ոչ նա, շատ լավ գիտի, թե Հայաստանի որ տարածքում, որ հողը, ում համար որքան արժե, սկսած Ադրբեջանին հանձնվող Տավուշից։ Հիշեցնեմ, որ իրենք ձեզ համար են եկել իշխանության, ժողովուրդ ջան։ Իրենք եկել են իշխանության, որ դուք լավ ապրեք։ Իրենք խոստանում են աղքատության վերացում 5 տարի անց, անցել է 6 տարի, իրենց օրոք աղքատությունը ավելի շատ է, քան այն ժամանակ, երբ եկել էին։ Ինչ իրավունք ունի նախարարի ընտանիքը դղյակ կառուցել։ Իրենք իշխանության են եկել ձեզ համար ոնց որ։ Ինչ իրավունք ունի տարածքային կառավարման նախարարը դղյակ կառուցել, երբ իր պատճառով լիքը ընտանիքներ զրկվել են տնից։ Գնել Սանոսյանը այն տարածքների կառավարիչն է, որը հանձնում են Թուրքին։ Գնել Սանոսյանը հանձնում է տները, բայց իր ընտանիքը սարքում է դղյակ։ Չգիտեմ, դրա արդյունքում է, այդ հանձնումների շնորհիվ է սարքում, թե ոնց, բայց սարքում է։ Դու կորցնում ես քո տունը, քո տան տարածքի պատասխանատու նախարարի ընտանիքը դղյակ է սարքում։ Ապրես դու, ժողովուրդ ջան, որ իրեն բերել ես։ Այս իշխանությունը ամենաշատը հպարտանում է ասֆալտով։ Ասֆալտի միֆը տրակել է հիմա։
ամենուր կարկատաններ են։ Ասֆալտապատումից մի քանի ամիս անց փողոցները դարձյալ քանդվում մաշվում են։ Մեր մեքենաները ջարդուխորդ են լինում այդ ասֆալտներին։ Ասֆալտի նախարարը մեր երկրում ով է գնել Սանոսյանն է։ Կառավարության մայիսի 8-ին իստում 373 միլիոն եվրո վարկ վերցրին 60 կիլոմետր ճանապարհ սարքել ասֆալտելու համար։ Պետությունը գցում են պարտքի տակ, որ ասֆալտ անեն։ Արդեն 7 միլիարդ դոլար սրանք պարտք են վերցրել, որ եկան իշխանության 6 միլիարդ էր, հիմա հասնում է 13 միլիարդի։ Այդ ասֆալտը քանդվում է մի քանի ամսից, իսկ ասֆալտի նախարարի ընտանիքը 100 միլիոնավոր դրամներով դղյակ է սարքում։ Այդ դղյակի շրջակայքում էլիտաներ կան, փողոցներ կան, որոնք ասֆալտի երես չեն տեսել, բայց ասֆալտի նախարարի ընտանիքի համար կառուցվող տանը ամբողջ ճանապարհը մի քանի 100 մետր խնամքով ասֆալտել են։ Իհարկե, միակ դղյակատերը չէ գնել Սանոսյանը։ Նախկինում եղած դղյակները, երբ հանվում են վաճառքի, դրանք ևս գնում են այս իշխանության ներկայացուցիչները։ Կոռուպցիա, չէ, ինչ եք խոսում։ Կոռուպցիան իսպար վերացել է։ Սանոսյան գնելին հարցնում են, որտեղից այդքան փող դղյակի կառուցման համար։ Ձեր թոշակառու մայրը 230 000 դոլար երբ է աշխատել, որ դղյակ է սարքում, պատասխանում է. Ես չեմ, խոպանչի աղբերներս են։ Տեսնես ինչի մինչև էս չէին սարքում աղբերները։ Սանոսյանը կապ չունի, աղբերներն են սարքում։ Պետական ասֆալտի տենդերների հետ Ալեն Սիմոնյանը կապ չունի, դա էլ իր աղբերն է շահում։ Այն մի կոռուպցիոն գործի հետ էլ Ալենը կապ չունի, աղբոր կինն է տեղել։ Արայիկ Հարությունյանը գովազդի խոշոր բիզնեսի հետ կապ չունի, դա էլ նրա աղբերն է, իրենք ոչ մի բանի հետ կապ չունեն, սաղ աղբերներն են։ Փաստորեն, իրենց դեպքում աղբորը կարելի ամեն ինչ, բայց միայն իրենց դեպքում։ Հա ժողովուրդ ջան, մեկ-մեկ կարող եք հիշել, որ խոստանում էին, ինչ որ թալան վերադարձնել ժողովրդին։ Վերադարձրել են, բարով վայելեք։ Կարճ ասած, օրերս հաղորդման ժամանակ ասացի, որ եթե դուք դուրս եք եկել սրբազան պայքարի հայրենիք փրկելու համար, սրանք էլ սրբազան պայքար են մղում իրենց հարստությունը, թալանը փրկելու համար։ Ինչու են իրենց ձեռնաշխտաներով ամրացրել իշխանությունից, ինչու են սուպերկլեով իրենց կապել աթոռներին, որովհետև հարիֆները նրանց բերել են իշխանության, իսկ իշխանությունը բերում է փող։ Իսկ թե ինչ են պատրաստ Նիկոլենք հանում փողի, 6 տարի տեսնում ենք։